Իրեությամբ նկարիչ քանդակագործ է։ Զգացմունքային արարած անսահման երևակայությամբ։ Նրա ստեղծագործությունների խորհրդավոր ու բազմաշերտ աշխարհը հարուստ է անսպասելի հանդիպումներով։ Ենթատեքստը զարմացնում է, գույները լիցք են հաղորդում։ Սահմանները վերանում են ժամանակի ու տարածության մեջ։ Ինքնատիպ անհատականություն չընդօրինակող մտածողությամբ։ Ռաֆի յուրաքանչյուր ստեղծագործության մեջ սեր կա, սեր կա և պատմություն։ Երևի թե հայոց պատմության գրքերը կարելի է գրել, հիմնվելով քո ստեղծագործությունների վրա։ Հայոց պատմություն չէի ասի, բայց ժամանակաշրջանը կասեի ինչ-որ։ Թեկուզ վերջին ժամանակաշրջանը, որովհետև մենք խոսում ենք պատերազմ, յուրաքանչյուր քո քանդակի մեջ, պատերազմի, մեր կրած ցավերի, մեր կորուստի մասին է, սակայն այդ ամենի մեջ կա հույս, կա հավատ և կա լուսավոր ապագա, ինչպես։ Մեր բնական է, դե իմա աշխատանք որ կատարում ասենք, այդ անսպասելի է, չես որոշում, որ պետք ասենք ինչ արվի, թե այդ հույսը հավատը, արդեն կյանքի պայմաններից է գալիս, բայց աշխատանք, որ պետք է վերջակետի հասնի, որ դու բավարարված զգաս, առաջին ասենք տպավորությունը ինչի համար ես անում այդ աշխատանքը, ինչի համար սկսեցիր, համոզեց քեզ, թե չհամոզեց, հասունացավ են վիճակը, տրամադրությունը, զգացմունքը, ինչ որ զգացել լինի, այդ ամենակարևորը, որովհետև շատ առողջ եմ զգում են դեպքում, երբ որ կոնկրետ քո ժամանակին է կատարվում, ու այդ վիճակը փորձում ես վերարտադրես։ Այս ամբողջական թերը, ժամանակն ես փորձում վերարտադրել։ Այսինքն ապրած յուրաքանչյուր պահը, յուրաքանչյուր հանդիպում, յուրաքանչյուր զրույց կարող ես գույնի ֆորմայի վերածես։ Ես ես եմ պատկերացրել, ընթացքում ես քան տարիների ասենք աշխատանքի բերումը ինձ է դա ներկայացնում, որ յուրաքանչյուր պատմությունն էլ, որ մենք նայենք անցյալը, բոլոր դեպքերում ժամանակն է ներկայացրել, իր ժամանակը իր ձևի մեջ, իր ապրելակերպի, իր զգացմունքի, իր դժվարության, իր քաղցրության, իր ասենք այդ համը, հոտը, ամեն ինչը պետք է զգացվի աշխատանքում ժամանակի մեջ, այդ ժամանակ որոշումն էլ ես չեմ կայացնում, այլ աշխատանք արդեն ցույց է տալի, եթե անցել ենք այս տարիները, թե ուսումնասիրելով, թե բան, արդեն ներսումը նստված կա, պետք է արհեստականացվի այդ ամեն ինչը, բայց այդ նստված կա անկախ քեզանից դուրս է գալու, եթե դու ասենք ոնց որ մի ճանապարհ ես բռնում ու երկարատև այդ ճանապարհը գնում ես, ինքնըստ ինքյան արդեն հասունանում այդ ամեն ինչը, ոգեշնչվում ես յուրաքանչյուր քո ապրած վարկյանով։ Ընդհանուր կասեի, որ բոլորի մեջ կա, ևս կա իմ չափանիշներով, իմ իմացած ըստ իմ էքսպերիենսով, սենց ասեմ, թված այն ինչ որ պետք է լինի, ասենք այդ զգացել եմ, չեմ փորձի ասենք ինչ-որ բան գեղեցկացնեմ, ինչ-որ տրամադրություն ստեղծեմ, կամ ինչ-որ էֆեկտներով փորձեմ զարմացնեմ, կամ ոչ, համապատասխանում է իրականությանը, թե չի համապատասխանում, վերջ, եթե ինչ-որ բան պետք է գեղեցկացվի, դա մաքրվում է կամ վերանում է, ինչն է իրականությանը համապատասխան, բնական իրավիճակը, որ դեպքում ես դու բավարարված ուզում, ասենք այսքան տարիներում աշխատել եմ, բայց այս վերջի շրջանի աշխատանքները, արդեն զգացի, որ ինձ բավարարում է թե իր ազատ մտածելաձևը, թե խորությունը, թե տարածությունը և թե նկարը… Բազմաշերտությունը։ Այո, շերտերի, այո, այդ շերտերն է, որ բավարարվածություն են տվեին, թե քանդակներում, թե նկարներում, ոչ մի տարբերություն, նույն տրամադրությունը կա, բայց ժամանակաշրջան ասելով, ասենք այս 3-4 տարվա մեջ, 5 տարվա մեջ, կարող եմ ասեմ, 4-5 տարվա մեջ, ասենք ես Հայաստանի ուստեի կապը, ունեցել եմ, երևի ավելի շատ Հայաստանում եմ էլ կամ ստեղ, մի տարի հակառակը, բայց այդ տրամադրությունը, որ ասենք Հայաստանում եմ էլ, ամբողջությամբ ընդ էի տրամադրությունն է,
ընդեի իրավիճակն է, որտեղ երկար եմ մնացել, ասենք 2 ամիս, 3 ամիս, ասենք ամիսներով եմ մնացել։ Եվ ստեղծագործ է։ Այո, դե հիմա պատրաստում ենք ցուցանձին, ասենք սեպտեմբերին լինելու է, այդ ամբողջ աշխատանքները ընդեղ է կատարված։ Կատարվել է մոտ 100 աշխատանք, կատարվել 100-ից ավել ու քանդակներ արվել։ Հիմա ասենք այդ տեղի աշխատանքն եմ ներկայացնում, տեղի իրավիճակից ելնելով, որտեղ ճիշտ ժամանակներ կարծես չգիտեմ ինչի համար ստեղծվեց մի պայմաններ, որը ես բավարարված զգացի, որ թեմատիկ անելիք կա, ասելիք կա, իրավիճակ կա, այո, բնական կա։ Եվ սկսեցիր ստեղծագործել։ Դու խոսում ես Հայաստանում այդ գործերը ցուցադրելու մասին, բայց այստեղ, այստեղ նաև Միացյալ Նահանգներում ունեցած ապրումներն են։ Այո, ստեղի ապրումները, ասենք, այս շրջանը արդեն վերջի տարվանն է, սրանք, բայց ունեմ, ասենք, նորից, բայց չեմ փորձել ստեղ ապրելով Հայաստան ներկայացնել։ Ես ես եմ ուզում ասեմ, ստեղել եմ ես ապրել, բայց իրավիճակը որ դեպքում է լինում։ Փորձում եմ, ասենք, չկապեմ իրար հետ, փորձում եմ ամեն տեղ իրա ձևի մեջ, ասենք, եթե ընդեղ չեմ, ստեղ եմ ապրում, ստեղ ինչ ա կատարվում, ստեղ ինչ եմ զգում, ընդեղ ինչ եմ զգում, նույն այդ ժամանակաշրջանում, այդ ազդեցությունը լինում է, բնական է, բայց սահմանափակ է ստեղ, որտեղ եթե ստեի, ոչ մեկը ստեի տրամադրություն չեմ կարող ընդեղ ներկայացնեմ, որտեղ ընդեղ ապրելակերպը լրիվ ուրիշ է, նույնիսկ ասենք արձազրույց այլ արձը տվել են, ասեմ համեմատություն չեմ ուզում առած լինեմ, չեմ ուզում։ Կարող եմ ընդհատելով ասել, որ թե այստեղ, թե այնտեղ անկեղծ ես։ Բնական է, եթե արդեն տարիները, եթե աշխատում ես գույնի հետ, ֆորմայի հետ, փորձում ես այդ ֆորման համապատասխանեսն ես կտրամադրությանը, ամենապարզ ձևի մեջ կարող ես, ձեզ ասեմ, որ ֆորման պետք է համապատասխանի կտրամադրությանը, հիմա թե ինչ կստացվի, ինչ կլինի, չգիտեմ, բայց ընթացքը տանում, արդեն դուրս է գալի մի բան, որը որ դու ուզեցել ես ինչ-որ բան տրամադրություն ներկայացնես, բայց հնարավոր է շատ ավելին է լինում, քան դու էլ ես պատկերացնում, այդպես չես կարող որոշես ինչ կստացի, բայց սկսում ես այդ գույների հետ, ամեն ինչ տրամադրություն փորձում ես իմի ոքի շնչվում ես, սկսում ես երկրի շերտերի վրա շերտ ակալի, ոչ թե ներքի շերտ, այլ իմաստով, ասենք բաներ կա, ասենք որ նայեք աշխատանքների մեջ չեմ, եթե երկրաչափական մարմին, եթե ֆիգուրատիվ ինչ-որ դետալներ, թե ասենք կենդանիների ինչ-որ մոմենտ, ինչ-որ բաներ ունենան, չեմ վախենում, չեմ կաշկանդում, չեմ էլ որտեղ զգում եմ այդ պետք է լինի, որտեղ ժամանակին է դա։ Եվ հիմա քիչ առաջ նորից հաստատեցիր, ասել որ հիմա դու գոհ ես, քանի որ ստեղծագործում ես շատ ավելի ազատ, և բազմաշերտության մասին խոսեցի, նաև քիչ առաջ երբ որ նշեցի սիրո մասին, յուրաքանչյուր գործի մեջ սեր կա, որովհետև այդ բազմաշերտությունը կարելի է տեսնել, լուսանկարչական ապարատով ոչ, բայց վրձնի հարվածներով երևի թե ավելի, չգիտեմ, հեշտ է բազմաշերտությունը ներկայացնել։ Ամենից հասկացողությունը մի քիչ առավելական է, դա եթե աշխատում ես, եթե հասունացնում ես, եթե դերնում ես, եթե արդեն իմաստը դու կարողացել ես ստանաս իրական վիճակում, արդեն ինքը դու դրանից բավականություն ես ստանալ։ Հիմա դու կարողավի սեր, կարողավի չգիտեմ, բայց բավականությունը, որ դու բավարարված ես ստում իրավիճակը ներկայացնելու, որ ասեմ շատ ժամանակ ես ինձ ասում ես, ինչ եմ անում, ինչ եմ ուզում։ Գոհունակություն։ Ինչ եմ, հա, ինչ որ դեպքում ես վեր, որ դեպքում ես բավարարված ես, որ ասենք ուրախանում ես, իսկ այս աշխատանքը ինչով է բավարարված բան։ Շատ կարևոր է։ Ուրախության մեջ ես կարևոր։ Որպես դու կարողանում ես զրուցես գույնի հետ, կարողանում ես զրուցես գծի ֆորմա հետ, այժմ արդեն այդ ժամանակ դու հաճույք ես նոր, արդեն ամեն րոպե ասելի կա, ամեն րոպե ոնց որ նոր կա, նոր կա, նոր կա, չի կրկնվում, քեզ մոտ չեմ կրկնվում, և բացերից ամեն մի ստեղծագործություն լի է հանդիպումներով, երբ եթե գիտեմ նախկինում նման միջադեպ է եղել, ավելի փակագծերը չբացելով ասեմ, որ մի շատ գեղեցկադեմ այցելու իրեն է տեսել, իր սիրո պատմությունն է տեսել քո ստեղծագործության մեջ, դու դա չես ներկայացրել, բայց նա զգացել դա, ինչպես է պատահում։ Եթե ռեալնույն կյանքում բոլորն ապրում, բնական է, թե մի զգացմունք ունենում, այդ զգացմունքը մարդիկ կլինեն, որ իրանք կարող միանգամից վերցնեն, ստանան, այդ բավարարված ստանան, այդ իրավիճակ կարողանան հարազատ ստանան,
դե բնական է, եթե իրոք կյանքից է վերցնում, բայց եթե դեկորատիվ մի ինչ-որ համով ուզում ես մի բաներ անել, դա արդեն ձևականություն ուղղակի անցնեմ, բայց որ մի բան կա, որ ասելի կդ ասեմ, խոսքը դուք մեզ ասես մի օքե լմյատ ուշադրություն դարձրել այս մի ասելիք, մեր ներս մտին նայես մի ասելիք, ասեմ, պետքա զրույցը, իրենք ոնց են պատկերացնում, ինչ մտածել ասի, եթե աշխատանք սկսում ես, թեման ուզում ես, միատ թեմա ես առաջացնում մի շոր մեր։ Եվ զարզած սկսում ես զրուցելը, զրուցելը սկսում ես զրույց, զրույցը տանում ես միջև հասցնում ես մի պատրտակետ, որ այդ անձնավորությունը կարողանա քեզ ճիշտ հասկանալ ու ասելիքը։ Հիմա նույնն է աշխատանք կամեր կլի, նկարի նույնն է նա, ոչ մի տարբերություն։ Զրույցը սկսվում է ու հրավիրում ես ներս, որ անձը քեզ կարողանա լսի, դու առիթ ես տալի իրան լսելու։ Եվ աշխատանքներ կա, որ քեզ առիթ չի տալի դու իրան զրույցից։ Ուղղակի միանգամից, ոնց ասեմ, տոպկո մտերքի, սենց ասեմ, որ ասում ես ինձ մի լսի, ուղղակի գնա։ Հիմա, բայց եթե իրոք դու փորձում ես ինչ-որ բան կա տրամադրությանդ մեջ կյանքիցդ ելնելով ինչ-որ բան կա, փորձում ես այդ աշխատանքը ձևի մեջ, ասենք, հրավիրես ու զրուցես, առիթ տաս դիմացին, ասենք, քո հետ զրուցելու, աշխատանքի հետ զրուցելու, որն այդ գաղտնիքը, որն ամեն մի նկարիչին, ամեն մի մասնագետի մոտ մի բան, մի տրյուկ կա, մի դետալներ կա, որով ինքը հրավիրում է քեզ ներս, հիմա բոլորի մոտ, թե ժամանակակից նկարիչ, թե պետք բնական բան է, պետք է ինքը քեզ հրավիրի, հետո պատմի իր ասելիքը։ Դե չի կարող միանգամից ասեմ, կամ եթե ուզում մի հատ ինչ-որ համով մի բան անի, ասեմ, լավ, եսի մի հատ էս շատ մետ օգտագործի, օրինակ, չորս համով է, բայց եթե ասելիք կա, այն ժամանակը դառնությունը պետք է ներկայացնի, նույն ինչ-որ գոլատի ունեցել են թե Հայաստանի պայմաններում, թե այստեղ ասենք ունեցել են ինչ-որ ժամանակաշրջանի դիպարտ հայտնել կյանքը, փորձել եմ իրը նույննել ասենք անցյալում ասենք բեմական ձևի մեջ, ես նույնը, նույն այդ իրավիճակը բեմական ձևի մեջ ենք, բայց այսօր այստեղ ես զգում եմ և բեմականի, և դեկորատիվի, և ասենք վերացական արվեստի ինչ-որ ձևերի մեջ, այն խաղերի, ավելին են զգում ու ավելին շերտը, ավելի բազմազանա ու խորը հա, ասելիքս ես նոր բավարարված եմ զգում։ Այս վերջի առածն է, ես լրը ոչ խնդիր եմ, որով ես մի նոր ես զգում եմ, որ բավարարված եմ, ասենք ասելիքից ես, դա է։ Եվ դեր ասելիք շատ ես։ Ասենք անհասկանալի բաներ կա, բայց ժամանակ խնդիր գլուցի, որտեղ մի բաներ կա անբացատրելի է, չես կարող ներկայացնես, իրավունք չունես ուղղակի ապրում ես, ապրում ես, գնում ես, բոլոր կարծում եմ ամեն մոտ իր կյանքում ինչ աշխատանք է լանում է, փորձում է հարված աշխատանքից, բավականություն ստանա, միայն այն չի, որ ասենք կարողանա առօրյան սիրտը հոգի է դնում, ավելի ասենք տպավորիչ կարող զրուցես, ավելի երկար, ավելի խորը ասելիքով, խորը տալով, իմաստը ասելիքը, որ հարազատ տվի բնականա շրջապատին, որտեղ նույն կյանքում են ապրում։ Եվ ինչպես ասացիր, ներս հրավիրես և զրույցի բռնվես տնացել, քո ստեղծագործությունների միջոցով։ Կարևոր եմ ամառել, բոլոր դեպքերում են, ասենք հենց սկզբից է, որ ասենք աշխատել եմ, միշտ մտածել եմ դրանից է, որ կարող ես դու ասելիքդ հասունանային միջակայքի որ մատի, դիմացին նայելը դեպքում 100 տարի հետո։ Ճիշտ եք ասել, դա ժամանակը դժվար է և իսկ քո տրամադրությունը, որտեղ, որն է, այդ համբոտը որն է, այդ ֆորմաները որն է, որ կարող է դիմացին տրամադրել, դեպքում 100 տարի հետո նույն տրամադրությունը ստա։ Ոնց որ ասենք անցյալից արդեն, որ աշխատանքները նայել, չեմ ուզեմ անուններ տամ, բայց յուրաքանչյուր մեզ վարպետի աշխատանքը դրանով է հարուստ, որ կարողանում է ժամանակը ընկալես իր համողոտով, այս ժամանակ են ընդունել այդ մարդկանց, բայց եթե մի աշխատանք կա, որ նայում ես, կա, որ այսօր եմ դու նայես, ասենք առողջ է երևում, բայց իր ժամանակն է թելակի, թե Շեքսպիրյան, թե ինչ-որ թեմաներ, ասենք անցյալի ձեր կա, ասենք ժամանակն է ներկայացրել, բայց այսօր էլ այդ զգացմունքը դու զգում ես, բայց ինքը ներկայացրել է իր ժամանակի, բայց այսօր էլ ակտուալ է, այսօր էլ ժամանակի հարցով, ժամանակի գաղափարներով, որը որ հավաքական էր անցյալից, հիմա մենք արդեն 21-րդ դարը, մենք էլ պետք է կարողանանք զգանք այդ ժամանակը անցյալից զգացումներն ու ապրումները նույնն են, սակայն կոնկրետ ժամանական հատվածին է վերաբերում, այսօր ինչ է պահանջում, այսօր օրինակ ինչ աշխատ, որ աշխատանքն է, որ նայենք ասենք 21-րդ դարի, 21-րդ դարի կամ 20-րդ դարի վերջի աշխատանքը, չեն ասի 18-րդ դարի աշխատանքը, այս է գաղտնիքը, եթե դու կարողացած յուրաքանչյուր մասնակցել, ստեղծի մի լեզու, որով ինքն ներկայացնում է ժամանակը,
ժամանակ, այս դու ամենամեծ հաջողությունն է։ Ես դրա վրա աշխատում եմ, չեմ հասել դրան, փորձում եմ։ Շատ-շատերի կարծիքով հասերես, համենայն դեպս հիշեցի Երվանդ Քոչարին, ինքը հեղափոխություն արվեց արվեստում, պանտյուր դալլես պաս, տարածական նկարչություն, և կա ինչ հետաքրքիր արձավ մոտ 50 տարի եկավ նոր սերունդ, Ռաֆին, և ես զգացի կապը Քոչարի և Ռաֆիի հետ։ Շատ հետաքրքիր բան է, գիտեք, ամեն ինչ կրկնվում է արվեստում, կրկնվում է, բայց ամեն մեկը իր զգացմունքով նորովի է բացահայտում արվեստը, նկարչությունը։ Հետո գույնային գաման, գիտեք, հետո շատ հետաքրքիր է, ես օրինակ մեկ-մեկ աչքերը փակում նայում եմ, տեսնում եմ իր գործերը մեծ, չնայած թվում է, որ 3 մետրը, 2 մետրը, վրա 4 մետրը մեծ են, բայց մեծ պանոներ, ինքը մեծ մասշտաբի մեջ թռիչք ունի, պոտենցիալ ունի, մեջից այդ ամեն ինչ գալիս, և շատ ինքնուր ունի նա։ Ռաֆին և քանդակ անում, և գեղանկար, և գրաֆիկա, ամեն ինչ, ընդհանրապես գիտեք, մի խոսքով կարելի է ասել, Ռաֆին արտիստ է։ Խոսում ես ժամանակի մասին, ինձ թվում է մեզ համար շատ ցավալի Արցախի անվերջին պատերազմը, որ շատ բան խլեց մեզանից։ Պատերազմի օրերին մեզանից յուրաքանչյուր արթնանում էր լուրերին գամբած, որովհետև մենք ամեն վարկյան հերթական հաղթանակ էինք սպասում։ Ինչպիսի զգացումներ, ինչպիսի ապրումներ ունեցար դու։ Ես սկզբից դասենք հեղափոխության ժամանակ կնդեինք, հետո Հայաստանում այդ տպավորությունը կար, հետո էլ COVID-ի ժամանակաշրջանը, նորից 3 ամիս ես ընդեի, նորից այդ տպավորությունը նորից ավելացավ, հետո եկավ պատերազմի ժամանակ, ասենք 2-3 ամիս նորից ընդեի, այդ տպավորությունները անբացատրելի է, դրան ոչ մի խոսք, որտեղ ոչ մեկը չէր սպասում, թե ինչ է կատարվում, ինչ է լինում, բնական է, ճիշտ լուրերը չէինք ստանում, բայց այդ զգացմունքը, որ պետք է վերարտադրվի, բնական է պետք է, ասենք, ստանային, որտեղ տեսնում ենք, թե ֆիլմերից, թե ասենք իրավիճակի դուրս էր գալի բոլոր, ասենք այս իրավիճակը, ասենք երում էր այս ընթացքը, հոգեբանորեն ինչ ձևով էր ազդում, արդեն փորձում ես վերարտադրես։ Սկզբնական քանի աշխատանքներ էլ են մոնումենտալ աշխատանքներ, հիմա ցուցադրի արդյունքը, ասենք մոնումենտալ ածերի մեջ է, բայց չի բավարարում նորից ինձ։ Այս այդ այն պայթուցի են, ես ասենք պատկերացնում ես դու կռվի մեջ, ասենք կողքդ պայթի, ինչ վիճակ կզգաս քեզ, ասենք ու ինչով, ասենք ինչ այո, ինչ ես սրան էի ուզում, որ ասենք զգայի այդ տղաների այդ իրավիճակը, ես ուզում եմ ներսից զգայ, ասենք ու որոշ մոնումենտալի վրա ես բավարարված եմ, որ անսպասելի, բայց նորից այդ ազատ թրի, այդ էներգիան ես ստացա քանդակներից, որ այս ունենք քանդակներ, հիմա Հայաստանում ցուցադրվի ցուցանմեսի ժամանակ, սեպտեմբերի 1-ին, այո, այդ աշխատանքները ծնվեց հենց այդ ժամանակաշրջանում, որ ասենք պայթյունի կամ ասենք այդ լարվածության, այդ էներգիայի ժամանակ ինչ կզգաս, ներքին զգացմունքը որն է, որ քեզ տալիս է այդ էներգիան, որն է այդ էներգիան, մենակ չբավարարվեցի ասենք մոնումենտալ ձևի մեջ, մոնումենտալից ես բավականին, բայց եթե այս մոնումենտալները չարվեր, դրան չէր արվի, ես ես հենց եմ զգում, այդ ձև զգացի, որտեղ զգացի, որ սրա էներգիան ոնց կարող եմ տեղափոխեմ, ավելի հա, որ ասենք տվյալ, ոնց կարող եմ ես մտնեմ ներսը, եթե արդեն ցույց տվեց ես նոր քանդակի, ասենք էներգիան, աշխատանքներ կա հենց ասենք վերացական այս աշխատանքները, որ արել եմ,
ժամանակաշրջանները մենակ տարեթվերով ենք նշում վերնագիրը, որտեղ այդ տարեթիվը արդեն ներկայացնում է թե ինչա կատարվել։ Այո, այդ ժամանակաշրջանները արդեն ես այդ նույնը արդեն նկարը դարձավ քանդակ։ Ես ունեմ նորից աշխատանքներ կա, որ ասենք մոնումենտալի է ծեվի մեջ ունեմ նկարված, բայց ասենք սրանք արվեց, հետո նոր դարձավ, ասենք վերացական մեջ ինչ ձևով կարող եմ ես այդ ամենը ավելի էներգիան մտցնել։ Դու բավարարված եմ ասում ես քանդակներով, որը ցուցադրվի։ Իսկ ովս աննախադեպ ցուցանձ է լինելու սեպտեմբերի 1-ին եւ առաջին անգամ է ցուցադրվում հայրենիքում։ Այո, եւ լինելու են քանդակներ, լինելու են բոլոր շրջաններից, այսինքն ոչ միայն վերջին շրջանը։ Հիմնականում չէ, այդ ժամանակաշրջանը ինչքան ես ընդդեմ եմ, այդ ժամանակաշրջանն է։ Այն բոլոր ստեղծագործությունները, որ ծնվել են հայրենի հողագործ չկա, հետո ժամանակը ցույց կտա, բայց այդ ընթացքում ինչ որ կատարվել է ժամանակաշրջանի աշխատանքները։ Բավականի մեծ քանակ հանդիպումներ այլ է, ասենք հանդիպումներից ծնվել աշխատանքը, թե դրական հանդիպում, թե բացական հանդիպում, թե ասենք, չգիտեմ, ընկերական հանդիպումներ, որ ասենք տպավորիչ այլի, բոլոր դարձել է գործ, sense բացատրեմ։ Իրավիճակ, ասենք, հանդիպումներից նույնիսկ գործը դարձել։ Կարող է զրույցը, թե գուցե պատերազմի թեմաներն էլ լինի, ասենք դա դարձել է գործ։ Կարող են լինել տարաձայնություններ, բայց դա արդյունքում ստեղծվի իսկապես մի գործի հաջողությունը դրանում է, եթե տարաձայնություն չլինի, գործ չի արարվի։ Զգացմունք չի արարվի, չես տպավորություն չի արարվի։ Դա դրանից է առաջացած։ Հոգու խնդությունը երևի թե իրավիճակը ինչ հակակարգում է, իրավիճակ ներսից զգալը ոնց կարող ես վերարտադրես։ Ինչ ցեվով քո լեզուն որն է, որ կարող ես դու դրանով բավարարված զգաս։ Այս ամբողջ խնդիրը սա է, ոչ թե բոլորն էլ զգում են այդ դառնությունը, այդ ցավը, այդ ամենը, բայց կոնկրետ որպես մասնագետ էս աշխատանքում, ասենք, ինչ եմ զգում եւ ինչ ձեւով կարող եմ։ Եվ ինչպես էս վերատարել այդ ամենը։ Այո, որն է լեզուն, որն է, որից բավարարված զգամ, ասենք, այդ ժամանակաշրջանի այդ էներգիան տալով աշխատանքներն արդեն իրենք են խոսում, որովհետեւ քո լեզուն, ինչպես ասացիր, ինքնատիպ է եւ քո զգացումները քո լեզվով այդ ամենը վերարտադրել նկարների եւ քանդակների միջոցով բավականին պատասխանատու աշխատանք է, ես կարծում եմ։ Անի բնական է, եթե մի բանը սկսվում է, չգիտեմ, ասենք շատ հանգստնես, ինչի եմ անում, ինչի եմ ես գործում, ինչ պիտի։ Ես բայց շուտ ես գալիսում ես, չէ, ասելիք ունեմ, պետք է ասվի, հիմա թե քիչ, թե շատ, թե ավել, թե պակաս, պետք է խոսացվի, պետք է շեշտվի։ Հիմա փորձում եմ այդ իրավիճակը ներկայացնել։ Եվ ամենակարևորը, երբ որ անընդհատ զրույցի ընթացքում նշում ես, որ բավարարված ես այս վերջին շրջանում կատարված քո գործերով, չնայած մինչ այդ էլ քո բոլոր ցուցահանդեսները այստեղ եւ այլուր միշտ հաջողությամբ են տեսակվել, բայց հիմա դու այս վերջին շրջանում կարծես թե տարբեր դա երկար ժամանակ, ասենք, մի քիչ գողնակություն է, մի քիչ ստոպ արվեց կենտրոնանալու մի շուտ հարցերի շուտ, որ այդ 10 տարի մոտավորապես ես ուղղակի փոքր չափերի մեջ գործում էի, նորից ունեմ աշխատանքներ, որոնք ինձ շատ օգնեցին այս շրջանում, ասենք, կենտրոնանալ նորից իմ անելիքին։ Տաս տարիների ընթացքում կարծես ոչ թե ստապ էր, այլ կարծես ինչ-որ իրավիճակը չէր հասունանում, ասենք, չէր նոր խոսքի, նոր ասելիքի, ես չէի ուզում նույնը կրկնել, ինչ-որ արել եմ, բավարարված եմ իրաչափի մեջ ու սպասում եմ ինչ-որ մի նոր ասելիքի ու Հայաստանը դարձավ այդ ինձ համար մի հատ նոր խոսք։ Հայաստանը տվեց այն վիճակը, որը որ պակաս է ես զգում տարիների ընթացքում, որ մի ինչ-որ դետալ պետք է ինձ հուշեր, որ ասենք ասելիքի, ասելիք ունես, ում ես սպասում, սենց մի բան, որ ասենք արդեն պետք է, արդեն ինչի ես սպասում, ասենք ես վիճակն է,
ու արդեն սկսվեց ընդդեմ։ Ու ստապ չկար, ասենք որ գնացել են պատկի ասեք արվեստանոցում, արվեստանացում, ասենք կապերը, բաները նորից արվեստանաց, ամբողջ այդ ընթացքը աշխատանքի մեջ է։ Ու ես շատ գոհ եմ, որ ես անսպասելի էր, բայց գնահատելի, որ ասենք այդ ժամանակ ես պետք է լինեի, ես սենց ստացվեց, պետք է ընդեմ լինեի։ Ստեղծագործելու լիցք տվեց կարևորը։ Այդ էր դրա համար, ասենք հետո աշխատելա լեզում, որ խոսակցական որ պետք ասվեր, այդ համապատասխանեց իրականությանը, ինչ որ ես ուզում է, ինչ որ պետք ա լինել, պատրաստ է ոնց որ այդ իրավիճակին։ Եվ այդ ամենը կրկին սեպտեմբերի 1-ին ներկայացվում է հանրության հայրենիքում։ Իրականություն, իրո չափին մեջ։ Դե հիմա նորից ասելիքներ կա, որ մտածեմ ասեմ 100% բավարարված եմ, բնականա չէ, ասել նորից ինչ-որ բան կա, որ նորից էլի անհանգստացնում է, նորից ասում է, կարող է սենց մի բան, բայց ընդհանուր վերցրած, ես զգում եմ, որ պետք է ցուցադրվեր, եթե չէ չէի ցուցադրի։ Մեր զրույցի ընթացքում անընդհատ խոսում ենք, որ սերն է տիրում քո ստեղծագործություններում և ուղղակի անիմաստ է նույնիսկ հարցնել, թե ինչպես ես ոգեշնչվում և որտեղից ես ստանում այդ դրական էներգիան, իհարկե Մարիայից։ Դե բնականա մեզ նշանակությունն է, թե կողք տովականաց, բնականա Մարիան շատ մեծ, եթե Մարիան չլիներ, չեմ կարծում, որ ես ամեն ինչ կլիներ։ Մարիան լրացնում է։ Լրացնում է։ Ռաֆին, ես եմ տեսնում։ Եվ թե որպես հոգեբանորեն, եվ թե ֆիզիկապես, եվ թե ամեն ձևի, ասենք վստահության, իր ամեն ինչով։ Իր մարդ տեսակով հոգեբանորեն։ Եվ այո, ես ունեցել եմ, ասենք իմ թե բախտավիճակը, ասենք թե Մարիայի, թե ընտանիքիս, ասենք անդամներով, եւ թե ընկերական շրջապատը միանձնավորություններ են, որոնց միջոցով իրոք ստացել եմ շատ լուրջ էներգիա, բայց Մարիայի կողմից ստացել եմ որպես կին, որպես մայր, որպես անձնավորություն, իրա դիմաց ես խոսքեր երևի առաջի անգամ եմ ասում։ Եվ պատահական չէ, որ այս գործը նվիրված է Մարիային, եթե չեմ սխալվում։ Ընդհանրապես մենակ այս գործը չէ, ասենք մեր կյանքում ասենք ինչ որ արվելա, ասենք թե շինություններ եմ արել, թե ասենք դիզայնինգի ասենք մեծ գործ, այդ էներգիան բոլորը ասենք բոլոր դեպքերում իր մասնակցությունը ելել է, միասին ասենք կարողացել ենք խնդիրը առաջացել, ասենք փորձել ենք խնդիրը լուծենք, ասենք շատ հանգիստ, շատ պարզ, սառը դատելով ասենք կարողացել ենք խնդիրներ լուծենք, եւ ինչ որ կա այսօր ասենք թեկուզ իմ կյանքում, ասենք միշտ ստեղծել ենք պայմաններ, ու այդ պայմաններից մեր անելիքը որն է, ասենք պայմաններն ենք ստեղծել, հետո արդեն դա անցել եմ աշխատանքի։ Հետո ծնվել են ստեղծագործություններ բոլոր դեպքերում, ասենք ոչ թե մի շրջան, երեք շրջան այդ ձև ա ելել, ասենք ստեղծվել ա պայմանները, հետո նոր աշխատանքներն ա ծնվել, այսինքն ասենք չի անտեսվի, ասենք առանց պայմանները ստեղծելու, ասենք այս բնությունը չլներ, կարող ա ես այս աշխատանքները չունենայի, այսինքն մի հատ վիճակ ա, ասենք այդ էներգիան ասենք ստեղծվել ա միասին, ասենք այս ամեն ինչը զրույցով ա ելի, չի անտեսվի ոչ մի բան, ոչ մի դրական խոսք, ոչ մի դրական միտք չի անտեսվի, եւ գնահատվել ա իր ձեւի մեջ այդ արդյունքը միայն իմ միջոցով չի։ Հասկանալի, եւ այո, շատ մեծ համեստորեն, համեստորեն լռում է Մարիան, բայց ես կարող եմ նաեւ վկայել, որ նախկին արվեստամոցներում, որտեղ բախտը վիճակվել, ներկա գտնվել, վերնատուն է ստեղծվել կարծես, եւ Մարիան այդտեղ մեծ դեր ուներ։ Այո, նեն մա 2000 թիվն էր, 99-ից հետո 2000 թիվը միջև 2010-ն է, 2 3 4 թվերը արվեստանոց ասենք մեծ ունենք, որը աշխատում ենք հիմնականում ֆիլմերից գործեր էր գալի, ստուդիո որպես կլասիկ and modern art, ընդ արդեն հա հավաքատեղի էր դարձել, ասենք մտավորականների, գրողներ, դերասաններ, երգչուհիներ, ասենք միշտ ասենք այդ առիթը ամսական մի անգամ, երկու անգամ առիթը ստեղծել ենք,
ասենք այդ միջավայրին։ Հետո որ արդեն դեից մենք դե այդ ֆիլմերի հիմնական տեղափոխվեց Չինաստան, Կանադա, բան, մի քիչ արդեն հանդարտվեց, նոր տեղափոխվեցի արդեն տան պայմաններում, սկսեցի արդեն ստեղծել այդ պայմանները, հա, այդ պայմանները ստեղծելը, եւ հիմա նորից պատրաստ ենք շարունակելու։ Նախապատրաստում ենք։ Մի քիչ դժվարություններ ունեցանք, բայց այդ դժվարությունները հաջողությամբ հաղթահարեցինք։ Սովորաբար ասում են այդ դժվարությունները, երբ որ հաղթահարում ես, ավելի ամրապնդվում, ավելի հզորանում, քեզ ես դուրս գալիս։ Այս աշխատանքը դրա հետևանքն է։ Այս մեծ աշխատանքը դրա հետևանքն է, որը ասենք ինչ տվեց եւ ինչ ձեւով մեզ հասունացրեց եւ ինչ արդյունք ստացանք, այս աշխատանքը դարձավ այդ դրա հիմքը։ Եվ ավելի հզորացակ եւ ավելի ուժեղացակ։ Բնական է։ Ձեր միությունը թող հարատևի, որովհետեւ արդյունքում ստեղծվում են յուրօրինակ բազմաշերտ ստեղծագործություններ։ Այո։ Ինձ նախազգուշացրել են դրա մասին դեռ նշանված ժամանակից, որ ես չի լինելու արվեստագետի հետ ամուսնանալը, բայց մենք հաղթահարել ենք, կարծես արդեն 34 տարի միասին ենք։ Մի ամբողջ կյանք կարելի ասել, եւ երբ որ ասում եք հաղթահարել, այո, սակայն մեկը մյուսով եք։ Անպայման։ Միայնակ մարդ չէ, հնարավոր չէ։ Դիացած չի կարող որևէ հաջողություն արձանագրել։ Դրական մարդ է եւ միշտ ամեն ինչի մեջ դրականն է տեսնում։ Ամեն դժվարություն լուծում ունի Ռաֆի համար։ Ինչպես անգլերեն ասում են, it's not a one-way street։ Ռաֆի, եկ անդրադառնանք ստուդիաների հետ համագործակցությանը, որովհետև հայ արվեստագետներից Միացյալ Նահանգներում համագործակցել ամերիկյան ստուդիաների հետ յուրաքանչյուրին չի հաջողվել։ Չգիտեմ, բայց ժամանակը տարավ հասցրեց այն աշճանը, որ արդեն չգիտեմ, ընդունվեցինք միությունը քանդակագործների ֆիլմերի, հետո ընդունվեցինք ֆիլմերի դիզայնինգի, ասենք, բաժանմունքի ստուրբանը, յունիոնը, համ դիզայնինգի յունիոնում եմ էլի, համ քանդակագործների։ Հետո դրանից հետո, ասենք, 5-6 տարի ֆիլմերում աշխատելուց տեղափոխեցի, ասենք, ստեղծեցի իմ ստուդիոն, այդ Classic and Modern Art Studio։ Ֆիլմերն արդեն տեղափոխեցի, ինչ որ ֆիլմեր իմ չափանիշների մեջ, տեղի համապատասխան, ունեցած ռեսուրսների համապատասխան տեղափոխեցի, ասենք, ստեղծեցի ստուդիո։ Մոտավորապես 15 տարի ստուդիոում, ասենք, աշխատեցի ֆիլմերի հետ։ Warner Brothers, բոլոր տեղերի, բոլոր ստուդիաների, Sony, Sony ստուդիոնա, Warner Brothers-նա, Hollywood ստուդիոնա աշխատեցինք, բայց արդեն դեմա, հա, դեմա մոտավորապես ես մոտավորապես համարում եմ, ասենք, 50-ից 60, ասենք, ֆիլմեր, մեծ ու փոքր դետալ, մեծ դետալներ, դրանց մեջ մտնում են նաև ABC General Hospital-ը, որ 5 տարի ես այդ իրան սերիալ ֆիլմերի համար նկարներ, քանդակներ ես եմ տվել, ասենք, սկսած այդի կար, ասենք, 95 4 5 6 7 8 թվերին, այդ թվերին էր, հա, մոտ 5-6 տարի General Hospital-ի համար, ասենք, բոլոր նկար, քանդակները ֆիլմի համար ես եմ, ասենք, բան, նույնիսկ առաջարկում են նկարահանվել ֆիլմում, չեմ համաձայնվել, դե հիմա մի ուշքում միտքը ուրիշտեղ էր, նկարահանվելը չէր, բայց շատ լավ ժամանակ անցացրեցինք ու շատ լավ արդյունք տվեցինք
ասենք ոչ մի դեպքում չի էլի, որ ինչ-որ մեկը դժգոհի մեր առած գործը։ Հակառակ, անընդհատ ու շատ ժամանակ, ասենք, իրենց միտքն էին թելադրում ու ասում էին, բնական ինչ աշխատանք կարող ենք ունենալ, ես էսքիզներն իմ ուղարկում ու տեղում ասում էին արա, պատրաստի բեր, էլ ուրիշ խոս չկա։ Ասենք, շատ մոտ 60%-ը տենց է, ասենք, էսքիզներն արել եմ, ընդունել են ու այդ էսքիզները դարձել են գործ, տեղափոխել ենք ստուդիո։ Ասենք այդ ձևա էլի։ Այնքան գոհ են եղել, որ անընդհատ դիմել են։ Շարունակվել է, մինչև, հա, մինչև եկա, մինչև որ արդեն որ թիվներ 12-ներ, 13 դե թվերին արդեն Կանադա բան տեղափոխեցին, որտեվ այստեղ արդեն ինչ որ խնդիրներ կա տաքսիի ինչ-որ բաների, արդեն տարան Չինաստան ու Կանադա այդ ֆիլմերը, ատեից արդեն մի քիչ արդեն սկսեց թուլանալ, առաջարկում էին ասում են արի Կանադայում այնտեղ ստուդիո դիրընդե, մենք այնտեղ գործեր բաներ, ես չհամաձայնվեցի ընտանիք ունենալու հարցով։ Եվ բացի դրանից քեզ մոտ այլ էտապ սկսեց ստեղծագործական։ Արդեն, հա, արդեն ուրիշ, հա, լեվելները փոխվեց։ Զարմանալին ինչ է, որ ստուդիոների հետ աշխատանքի մասին լսել եք եւ գիտեմ նաեւ պատմություններ կան հետաքրքիր, երբ որ մեկ գիշերվա ընթացքում ստեղծել ես ֆիլմի համար դետալներ, որոնք չէին էլ ակնկալվում ստեղծել թեկուզ մեկ շաբաթվա ընթացքում։ Այս ստեղծագործություն, այս քանդակը, որ ստեղծել ես 3 երեկոյան, եթե չեմ սխալվում։ Համար, այո։ Այո, 3 երեկոյան։ Եվ ամենակարևորը, որ օգտագործում ես նյութեր, որոնք գնել որևէ տեղից հնարավոր չէ, դու ստեղծում ես ինքդ այդ նյութերը։ Այո։ Խառնուրդներ ունի, որը խառնուրդները ես եմ ստեղծում, դառնում է ոսկոր, ասենք ռեզինա տիպ ոսկորա դառնում, որ ոսկորի հետ միասին մետաղն ու ասենք ուրիշ նյութեր կա, որ ինքը եթե գուզեր կոտրվի, չի թափվում, ասենք իր վրա բանում, բայց այս ամեն ինչը պատահական չի, ասենք այս տարիների ընթացքում հենց ֆիլմերի մեջ շատ եմ օգտագործել, դրա համար էր ասենք գործեր շատ էին տալի, որովհետև այս ռեզինը չէր վաճառվում ու ֆորմուլան ես ունեմ, դրա համար ասենք շատ գործեր գալիս էր հենց այդ պատճառով։ Գախնիկներից մեկը դա։ Նույնիսկ ասենք Union-ին, ասենք դիմեին ֆիլմերի Union-ին, Mutual-ը դիմեին, ասենք մի հատ էս տեսակ գործ էին գուզում, ասենք ուղարկում էին ինձ մոտ, որտեղ ասում են ուրիշ մարդ չկա, մենակ ինքը կարողանի։ Ասենք այս նյութը շատ մեծ դեր խաղաց, ասենք այդ բանը, բայց հիմա արդեն փորձում եմ իրականացնել, ասենք հենց իմ քանդակների մեջ, որը եւ բավարարված եմ օրինակել վերաբերաբար։ Հնարավոր չի, որովհետեւ մի հատ դետալներ կա, մի բաներ կա, որ ես հատուկ ինչ-որ բաներով եմ ստանում։ Հնարավոր չի նմանացնել ինչ-որ բաներ, կարելի է, բնական է, դա կարելի է, բայց ընդհանուր թե ինչ ձևով է կառուցվում եւ ինչ ձևով է, ասենք կապունիշ չափի եմ անում, կապունիշ ձևով եմ, այս ոչ մեկը նույն ձևով չի արվում, ոչ մի դետալ նույն տեխնոլոգիայով չի արվում։ Այսինքն հյուտարարի մոտեցումը ես ցուցաբերում։ Հա, սկզբից պետք է իմանամ թեման ինչ է եւ այդ ֆորմը, որ ես ուզում եմ ստանամ, ինչ ձևով եմ այդ մեծությանը լցնում ու ինչ ձևով եմ դուրս բերում, ես պետք է իմանամ համապատասխանում այդ տրամադրությանը։ Ոչ թե ասենք պատահական մի բան ստանամ, չէ, պետք է այդ ֆորմը ես սկզբից դեի չեմ անբացատրել։ Բայց անբացատրելի է, այսինքն հա, դրա համար հնարավոր չի, ասենք ուզենա։ Դուք կարող ենք ինչ-որ բան պատկերացնել, նման մի բան կարող են անել։ Այստեղ ինչ-որ տրամադրություններ տիրում են։ Ինչ-որ բանի կարող են նմանացնել, բնական բան է կնմանացնել, բայց էություն ինքը իրանից ի՞նչ է ներկայացնում եւ թեմատիկ ձևի մեջ արդեն դա բացառվում է որ նմանացնեն։ Եթե հատկապես, եթե ասենք մի հարվեստաբան լինի կամ ասենք մի անձնավորություն, որը կարողանում է ասենք համեմատել, հա, տեսակերների մեջ ինքը առանձնացնի խոսելաձևը, որտեղ խոսելաձևն է, որ տալիս է լեզու, այդ ինչ ֆորմաներա, ինչ ես ուզում ասել, այդ հարվեստաբանի խոսքը արդեն այդ նշանակություն կունենա։ Սակայն նույնիսկ համեմատության մեջ չմոռանանք, որ յուրաքանչյուր ստեղծագործող իր ուրույն լեզուն ունի եւ դե բնականաւ այս պարագայում կրկնօրինակել այն ինչ որ ստեղծում է կոնկրետ քո կողմից գրեթե անհնարին է։ Հա, բնական ուզենան, չէ, ասում եմ նորից, եթե ինչ որ դետալներ մի ինչ որ մեկ կա ցանկանա ինչ որ բաներ անի, կնարավոր է, բայց որ դու թեմատիկ ձևի մեջ դու փորձում ես թեմատիկ ձևի մեջ ներկայացնես, դա բացառվում է։ Ես թեմատիկ ձևի մեջ այն լեզուն, որը որ ասենք երկաչափական մարմինները օգտագործում, թեգուս ինչ որ դետալներ գլուխը, ասենք ինչ որ ֆորմաներ կա, ձեր կա, ոդկա, մի բաները օգտագործում, եթե զգամ համապատասխանում է թեմային, չեմ զլանում, չեմ բանում, օգտագործում եմ ազատ, ասենք կարողանում եմ կոմպոզիցիա իր ձևի մեջ կարողանամ դա համոզիչ դառնա թեմային,
ձևի, պետքի չի օգտա, բայց որ մտածեմ համով ինչ-որ բան բացառվում է, համովության հետ ես քանդում եմ այդ վիճակը, համովությունը չի որ պետք է, բնական թեմատիկ իր ձևի մեջ, պետք է ինքը կարողանա տրամադրություն ստեղծի, տրամադրությունը ստեղծի հասունացած իր վիճակի մեջ, ոչ թե որ ասենք մի հատ թրուցիկ ինչ-որ մի հատ համով դետալ չէ, պետք է ընդհանուր իր ձևի մեջ կարողանա համոզիչ լինի իր թեմային։ Չգիտեմ, բնության լույսն է արևի թե քանդակի, բայց լուսավոր ինչ-որ բան կա։ Բնականը պետք է լինի, առանց լուսավորության, առանց ապագա չկա։ Մեր զրույցը շարունակվեց, և ընդամենը մի քանի շաբաթից, սույն թվականի սեպտեմբերի 1-ին, Հայրենիքում տեղի կունենա Ռաֆի Մուսախանյանի անհատական ցուցահանդեսը։ For advertising on Inside TV, please call 818-653-0199.